Դոնալդ Թրամփին պաշտոնազրկելու սկանդալը ծավալվում է նոր թափով։ Հայտնվել է երկրորդ հետախույզը, որը պատմել է Թրամփի ու Զելենսկի հեռախոսազրույցի մասին։ Մանրամասներ հայտնի չեն։ Թրամփին կոնգրեսում մեղադրում են Ուկրաինայի նախագահին ճնշելու մեջ։ Նպատակն էլ Ուկրաինայում Ջո Բայդենի որդու գործարքներում կոռուպցիա հայտնաբերելն է։ Իմ կոռումպացված լինելու մասին խոսում է մեր երկրի նորագույն շրջանի ամենակոռումպացված նախագահը։ Բայդենը Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահն է, հիմա էլ 2020-ի նախագահական ընտրապայքարում դեմոկրատների ամենահավանական թեկնածուն։ Այսինքն հենց նա է փորձելու հաղթել Թրամփին հաջորդ նոյեմբերին։ Հենց այս պատճառով էլ Թրամփին մեղադրում են նախագահի լիազորությունները անձնական շահին ծառայեցնելու մեջ։ Ինձ չի հետաքրքրում Բայդենի ընտրապայքարը, ինձ հետաքրքրում է կոռուպցիան։ Ես պարտավոր եմ հայտնաբերել կոռուպցիան, դա իմ գործն է, իսկ քաղաքականությամբ թող զբաղվեն, դա իմ գործը չէ։ Պաշտոնազրկման առաջամարտիկները ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին ու հետախուզության կոմիտեի ղեկավար Ադամ Շիֆն են։ Թրամփը դեմոկրատ կոնգրեսականներին մեղադրել է պետական դավաճանության մեջ ու կոչ արել սկսել նրանց պաշտոնազրկման գործընթացը։ Իսկ Բայդենն այդ ընթացքում սկանդալը փորձում է օգտագործել իր ընտրարշավն ավելի հաջող դարձնելու համար։ Ինձ չի մտահոգում, թե Թրամփն իմ կամ իմ ընտանիքի հետ ինչ կանի, ինձ մտահոգում է, թե նա ինչ կանի որպես նախագահ հետագա տարիներին։ Թրամփին պաշտոնազրկելու համար կոնգրեսի ստորին պալատը բավարար դեմոկրատ անդամներ ունի, բայց սենատում անհրաժեշտ կլինի 2/3, ինչը անհնար է, քանի որ սենատում մեծամասնությունը հանրապետական է։ Սկանդալն ավելի շատ Թրամփի հեղինակազրկման հետևանք է ունենալու նախագահական ընտրությանն ընդառաջ։ Դավիթ Սարգսյան, ժամադրատվական։